Առաջնահերթական պատմության մասին դե շատ է գրվել, շատ է խոսվել, հարյուրավոր գրքեր կան, պարոն Մինասյանը հանգամանալից ներկասեց, այդ առումով միանգամայն ողջունել է հենց այսօրվա մեջքարում քննարկման բեռնագրում այդ դասեր ձևակերպումը, որտեղ կարևորը դասերն են։ Եվ խոսքս ուզում եմ սկսել նժդե մի դիպուկ ձևակերպմամբ, որը ցավոք ճիշտ դուրս եկավ, և շատ կուզենայի, որ այդ հարցում նժդե սխալված լիներ։ Նժդե շատ հակիրճ ասում է, հայ ժողովրդը պատմությունից մի դաս է քաղել, որ պատմությունից ոչ մի դաս չի քաղել, ոչինչ չի սովորել։ Եվ այդ խոսքը ոչ միայն անցյալ պատմության նկատմամբ է շմարտացի, այլ ինչպես ականատես ենք լինում, նաև արդիական նշանակություն ունի։ Առաջին հանրապետության ինքնին ստեղծումը, տեսեք, մինչև այդ, դա այդ 3 տարի առաջ հայ ժողովրդը ենթարկվեց ցեղասպանության, հայ ժողովրդի էթնիկ հատվածի գերակշիռ մասը ոչնչացվեց, դուք նշեցիք ինչու հենց այստեղ ստեղծվեց այդ առաջարկությունը, կարող էր նույն հաջողությամբ ստեղծվել Վանում կամ Արևմտյան Հայաստանի մեկ այլ վայրում, և այդ բնակչության էթնիկ առումով գերակշիռ մասը ոչնչացվեց և իր պատմական հայրենիքի մեծ մասը ծրկվեց, և ահա նման մարդկության պատմության մեջ նախատեպը չունեցած ցեղասպանությունից ընդամենը 3 տարի հետո հանկարծ ստեղծվեց Հայաստանի Հանրապետությունը, որի ստեղծումը ոչ մի գիտական հիմնավորում պարզաբանման հնարավոր չէ բացատրել, դա ավելի շատ իվելուստ աստվածային մի հատ հերթական շնորհեր, որ հայ ժողովրդին տրվում էր, ցեղասպանություն ենթարկված ազգը իր մնացորդներով չնչին մասներ մնացել, կարողացավ այդ Մայիսյան հերոսամարտերում սարդարապատ ապարան Ղարաքիլիսը հաղթել։ Բաթումի պայմանագրի մասին խոսեցին, պարոն Մինասյանն ասաց, որ թուրքեր առաջինը ճանաչեցին, սակայն պետք է փաստենք, որ թուրքեր առաջինը ճանաչեցին զուտ այն պարզ պատճառով, որ այդ Մայիսյան հերոսամարտերում պարտվել էին, եթե պարտված չլինեին, թուրքերը Թուրքիան երբեք չէր ճանաչի Հայաստան Հանրապետությունը, և բնականաբար Հայաստան Հանրապետությունը չէր լինի։ Եվ այդ տեսանկյունից նաև շատ մեծ վերապահությամբ, եթե չասեմ ընդհանրապես մերժել է այն միտքը, որ հետևյալն է, որ ասում են թուրքերին կամ Թուրքիային միշտ էլ ինչ-որ մի հայկական պետական միավոր, թեկուզ ամենափոքր Հայաստան Հանրապետություն պետք է որ լինի, ասենք իր և Ռուսաստանի միջև բուֆեր լինելու համար, բուֆեր պահելու համար։ Այդ միտքը նույնպես իմ կարծիքով սխալ է, թուրքերին նման բուֆեր ամենևին պետ չէ, 18 թվականին էլ չի պետք եղել, հիմա առավելևս պետք չէ իր և Ռուսաստանի միջև այդ նման բուֆեր ունենալու համար։ Թուրքերը 15 թվականի ցեղասպանության արդյունքում ֆիզիկապես ոչնչացնելով և տարածքային առումով էլ տիրանալով, բռնակցելով մեր պատմական հայրենիքի այդ մեծ մասը, նրանք շատ լավ հասկանում են, և դա ունի ճիսական, աշխարհաքաղաքական, գաղափարական, բարոյական ասպեկտները, որ քանի դեռ կա մի հայ կամ մի քանի հայ, ինքը իրեն հոգեպես և բարոյապես ներկուս չի կարող մեր պատմական հայրենիքի Հայաստանի այդ մեծ հատվածին իրեն տերը զգալ։ Եվ այդ իսկ պարզ պատճառով թուրքերը մինչև հիմա հետապնդում են մեկ պարզ խնդիր. ոչնչացնել մինչև վերջին հայը, թե գուս կապ չունի, դա այդ վերջին հայն է առոդից իր գուն պրոթուրքական, ինչ-որ լոզունգներ առաջնորդի կապ չունի, մեկա նրան պիտի ոչնչացնեն։ Առաջին հանրապետությունը, պարոն Մինասյանն ասաց, ինչ դժվարի պայմաններում ստեղծվեց, 100,000-ավոր թիվ հովիվանքներ, գաղթականներ և այլն, տնտեսական ենթակառուցվածքների գոյության մասին խոսք չէր կարող լինել, որևիցե ինչ-որ աշխուժության մասին նույնպես խոսք չէր կարող լինել, սակայն պատմության մասին կարդակ ցանկանամ ընդամենը մի քանի դասերի անդրադառնալ։ Մենք վերցնենք արտաքին քաղաքականությունը։ Եթե 18 թվականին, ինչ-որ առումով նաև 19 թվականին ներելի էր, ընդունելի էր, որպեսի արևմուտքի հետ, այսպես ասած, արևմտյան որոշումը լիներ արևմտյան, սկզբնական շրջանում
անգլական, բրիտանական, հետո եվրոպական թանուր եւ վերջում արդեն այն զրը ամերիկյան, ապա արդեն 20 թվականից սկսած, երբ որ ռուսական զորքերը արդեն թեկուզ լինեն դա բոլշևիկյան կարմիր գույնի, բայց ռուսական զորքեր էին, արդեն մոտեցել էին Անդրկովկասին, արդեն այդ ժամանակից սկսած արյունեցան արտաքին քաղաքական կողմնորոշումը ոչ մի բանով չեր արդարացվում։ Իսկ ինչ է այդ արյունեցան կողմնորոշումը։ Դասերից ենք խոսում, այդ ժամանակ աշխարհի ճակատագիրը որոշում էր Փարիզի խաղաղության կոնֆերանսում։ Եվ այդ խաղաղության այդ միջազգային համաշխարհային կոնֆերանսին հայությունը մասնակցում էր երկու պատվիրակությամբ։ Անկամայն աբսուրդ իրավիճակ։ Մի բուր հայ մնացել, մի բուր հայություն էր մնացել, այդ հերոսամարտերի 18 թվականի շնորհի դրանց արդյունքում հազիվ մի հատ մի պետականություն էր ունեցել, սակայն երկու պատվիրակություն, մի հատ Հայաստանի Հանրապետության պատվիրակություն, մի հատ ազգային պատվիրակություն։ Հիմա այդ արևմտյան երկրներն էլ այդ աշխարհի ճակատագիրը որոշողներն էլ պարզել, թե ինչ վերաբերմունք պետք է ցուցաբերեին նման ժողովրդի եւ նաեւ ներկայացուցիչներին, երբ ասենք մի սենյակում ընդունում էին, այս մի հայկական պատվիրակությանը, հետո կողքի սենյակում, ասենք մի ժամ հետո ընդունում էին միշտ պատվիրակության, ընդ որ այն մեկը ուրիշ տարածքային պահանջներ առաջարկում, կամ ուրիշ քաղաքական խնդիրներ, այն միշտ պատվիրակություն ուրիշ խնդիրներ։ Բնական է, որ առնվազն լուրջ չէին վերաբերվում։ Ավելին, հայ քաղաքական միտքն էլ միասնական չէր ինչ առումով, նույն այդ հանրապետության ճանաչման առումով վերցնենք, ոչ դաշնակցական, այսպես ասած, շրջանակների կամ կուսակցական քաղաքական խավերի համար Հայաստանի Հանրապետությունը, հիմա մենք ենք ասում Հայաստանի Հանրապետություն, բայց այն ժամանակ Սփյուռքում, այսպես կոչված Սփյուռքում անվանվում էր Արարատյան Հանրապետություն, Երևանի Հանրապետություն, այսինքն այդ ներկայիս ոնց որ կարծես այդ Սյունիքի Արարատի մարզերից կամ Տավուշի մարզից ձերքաշած լինեին, Արարատ մի քիչ նաև ծաղրական սարկաստիկ ձևով էին ասում Երևանի Հանրապետություն, Արարատյան Հանրապետություն, միջդեռ դա էլ միջուկը։ Բուն Հայաստան Հանրապետության մեջ նվագախմբի տղաներ կինոն երբ տեսել եք, այդ Ֆոքսը, Նոքսը եւ այլը, ամերիկացի հասկեր, մի հատ անգլիացի Ուորդրոպ գնդապետներ, ասել են նրանք էին այդ արտաքին քաղաքականության ճակատագիրը որոշում, ինչ պիտի լինի, ոնց պիտի լինում, մետ պիտի արտաքին ճակատում հարաբերվեն ու մետ պիտի մոտիկ լինեն, իհարկե այդ ում ինչի այդ ամեն ինչի մեջ մի հատ շատ խիստ անբեկանելի, որ ներում բեկում չէ բանանում, պայման է դրած, որ առաջնորդներ գլխավորապես պետք է ռուսին դեմ լինեք, հասկանում են, որ դա այն ռուսը չէ, բոլշևիկ է, բայց բոլոր դեպքերում նրանց համար այդ բանի հասկելների, Ուորդրոպների, այդ Նոքսֆոքսների համար ռուսը, թեկուզ եւ բոլշևիկ, մնում են ռուս, ու մենք ուզում ենք հարաբերվեք, պիտի պարտադիր կարգով նրանց խիստ պայմաններ եւ կարող է շատ հարցերում աշխփակեին, սակայն այդ հարցերում աշխփակել չկար, պետք է լինեք հակառուսական, անոն դնում են, որ ասենք շարիթեր, ասում են, դե հակաբոլշևիկյան եղել։ Այն աստիճան, որ ասենք Իտալիայի ներկայացուցիչ ինչ-որ մի հատ կապիտան էր, բայց այդ կապիտանն էլ էր հարձնուցող ընդամենը։ Ասենք Ամերիկա, հետո կողմնորոշումը դարձավ Ամերիկա, Ամերիկայից Հարբորդ եկավ գեներալ, որ ուսում Նասիրի, եւ որ որոշի Հայաստանի ճակատագիրը, հայ ժողովուրդը բոլոր խավերը անամփեր սպասում են, եւ պետք է վերջապես Ամերիկայից այդ հարգորդը գա եւ Հայաստանի ճակատագիրը որոշի, հայկական հարցը լուծի, հայությանը փրկի, ստեղծի մեծ ծովիծով Հայաստան եւ հաստատվի ամերիկյան մանդատ, այսինքն վերահսկողություն։ Հարգորդը եկավ, ուսումնասիրեց, սկզբից քեմալականներ հետ հանդիպեց, շատ են սիրում խոսել այդ բոլշևիկյան քեմալական գործածության մասին, բայց այդ ուղևորության ընթացքում ամենից շատ մեծ ժամանակահատվածը Հարգորդը անցկացրեց Թուրքիան եւ հատկապես քեմալականների հետ։ Եկավ ուսումնասիրեց եւ ասավ, այս փոքրիկ թղթուկրակ Հայաստան Հանրապետությունը բացարձակապես ոչ մի օգուտ չկա, պարզ Հարբորդի տեղեկագիրը հայերեն էլ է թարգմանված, հրատարակված, կարող դնել, ասած ոչ մի օգուտ չկա, մասնարարապես սկսի բերգրում, մի հատ նավթեր չունեն, ելում են պետ սրանք,
Եվ Հայաստանն ասելով, եթե ուզում եք Հայաստանի մանդատը վերցնել, Ամերիկան վերցնի, մենք Հայաստան ասելով հասկանում ենք ներկայացած ամբողջ մեր զարուր արվեստը։ Դա արդեն ախորժակը բացում է։ Այդ դա էլ ամերիկյան այդ կողմնորոշման արդյունքը։ Այդ մեր ներկա տերմինով ասած, եթե ասում ենք կոմպլեմենտար քաղաքականություն կամ երկու աթոռի վրա նստելու արտաքին քաղաքականություն, հիմա ասենք բանը մոտ այդ դարձել, այն ժամանակ էլ դա հատուկ, ասենք նույն օրը համսևրում էր պայմանագիր կրկվում, համնույն օրերին բոլշևիկների հետ, սովետական Ռուսաստանի հետ էր պայմանագիր կրկվում։ Դե հիմա դա միայն բացատրել նանով, որ ասենք այն ժամանակ տեղեկատվության, հաղորդակցության այն կապի միջոցները, որ հիմա է առկա, գոյություն չունեին, ձենք հեռագրով քանի օրեր էր անցնում, դա մի քիչ անլուրջ բան կլինելի, որ դանով միան բացատրել, բայց դա ոչ մի լոգիկայի մեջ չի տեղավորվում, ոնց կլինի, դու համնանց հետ ես պայմանագիր, երկու կողմի հետ դեռուսն է տեսնում է։ Հիմա նույն ձևի Ռուսաստան ուղարկված պատվիրակությունը Լևոն Շանթի գլխավորությամբ, շատ հուշեր են նրանք, հուշեր են գրել, ինչպես եղավ, ինչ եղավ, ընդունված է սովետական Ռուսաստանին բոլշևիկներին մեղադրել, հատկապես այդ այնային Մոսկվայում գործած հայ բոլշևիկներին, Միասնիկյանին և մյուսներին, բայց օրինակ եւ այդ պատվիրակությունը դեռ Թիֆլիսով էր գնում Մոսկվա, Հովհաննես Թումանյանի տանը հյուրընկալվեցին, Հովհաննես Թումանյանը Լևոն Շանթին ասած դե մոտ ընկերներ էին, բարեկամներ, շատ մոտիկ էին դեռ ցարական թվերից, այսպես ասած, ասած այ Շանջան, դու համ ռուսներին չես սիրում, համեղ ռուսերեն լեզու ընդհանրապես չգիտես, դու ոնց ես Մոսկվայում այդ ռուսի հետ բանակցելու։ Դե արդեն հիմա այստեղ հարցը, Լևոն Շանթը շատ տաղանդավոր արձակագիր է, դրամատուրգ, գրող, բոլորը սիրում ենք, հարցը դա չի, Լևոն Շանթին թողնում ենք որպես դիվանագետ վերցնենք, հիմա Լևոն Շանթին ինչպես պիտի որպես դիվանագետ, ինչպես պիտի բանակցեր, կամ կառավարությունը, երբ որ Լևոն Շանթին էր պատվիրակության ղեկավար դնում ուղարկում բանակցելու, ասել Թումանյանին, եթե դու ոչ ռուսին ես սիրում, ոչ ռուսերը խոսալ գիտես, ո՞նց ես գնալու, ասենք մի հատ ռուս բոլշևիկի հետ ինչ լեզով ես խոսելու, այդ արդեն վերաբերմունքից էր գալիս։ Այն ժամանակ հայ քաղաքական շրջանակներ, հայ ժողովրդի այդ շուրթերին ընդամենը երկու բառ կար, սևեր և մանդատ։ Մանդատն արդեն ասեցի, այդ ասենք հիմա ոնց որ իրար տեսնում ենք, հարցում ենք ոնց ես, ինչպես ես, բարև բալուց, այն ժամանակ այդ բարև բալուց տեղը սևեր և մանդատ, սևեր և մանդատ Վիլսոն, այդ մանդատը տեսանք ինչ եղավ, Սևիլի պայմանագիրը ստորագրվելու հենց հաջորդ օրը, եթե ոչ հենց նույն օրը, արդեն ստորագրողներն իսկ փոշմանեցին, ասեցին ինչ սխալ արեցինք, էմոցիայի տակ այդ Սևիլի պայմանագիրը ստորագրեցինք, և հաջորդ օրվանից սկսեցին արդեն քեմալականների հետ այդ սիրախաղերը։ Նույն Վիլսոնը, Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Վիլսոնը 19 թվականի հոկտեմբերից անդամալույս հիվանդ պառկած էր, անդամալույս, հիմա այդ Վիլսոնյանը որ տալիս է, ես այդ որ շատ բանանանում, ես բոլորն ասում եմ, լավ, այդ քաղաքական մյուս բաները ամեն ինչ մի կողմ թողնենք, տարական բան գոյություն ունի, հաշմանդամ մարդկանց իրավունքների ոտնահարում ա ձեր կողմից, այդ Վիլսոնը անդամալույս, մինչև մահը նախաթողեցին, որ նախագահ մնա Վիլսոնը, դե Վիլսոնը դրածոն էր, Վիլսոնը ժամանակ ստեղծվեց ֆեդերալ ռեզերվային այդ համակարգը, որ դոլարը պետությունից, ամերիկյան պետությունից վերցրեցին, այդ որոշակի խավեր սկսեցին դոլարի տպելու այդ գործը, փոդրատը վերցրեցին Վիլսոնի ժամանակ, Վիլսոնը հենց դրածո էր, դրա համար է Վիլսոնի դրել, ամբողջ աշխարհը գիտի, որ Վիլսոնին էլ ոնց որ այստեղ այդ մի հատ այդ հասկել բան գնդապետներն էին ասում արտաքին քաղաքականություն ոնց պիտի լինի, ինչ պիտի անես, Վիլսոնին էլ գլխին է մի հատ գնդապետ հաուս էին դրել, ոչ մեկը դեռ չէր ուզում, ձեռնտու չէ Վիլսոնասերներին, էլի Վիլսոնամոլներին այդ ասել, գնդապետ հաուսը նա է որոշում, ոնց պիտի լինի, ոչ լինի, վերջում այդ քարտեզն է, որ գծեցի, ես խեջ Վիլսոնին տարա, հաշմանդամ մարդ է ընդամալույս, 19 թվականի հոկտեմբերից այդ մարդը պարկած էր, ոչ շարժում էր, ոչ բան, ստորագրել տվեցի, հանդրեցի, ընդրում այդ քարտեզն է, որ նայում ես սամանագիծը, նույն մեզ մասամբ երզնկայի, 19 թվականի երզնկայի զինադատարի քարտեզն է,
Այսինքն այդ Ամերիկայի զինվազորի գլխավոր շտաբներ հասկանում էր, որ այդ ցարական Ռուսաստանը վարի է վերացել է, բոլշևիկները թույլ են արդեն այսօր եկուց, բայց սակայն մի օր պիտի այդ բոլշևիկները ոտքի կանգնեն, եւ Վիլսոնյան այդ սահմանը եւ Երզնկայի զինադադարը ռուսական, ռուս-թուրքական գրեթե համընկնում է նույնն է։ Այսինքն որ այդ ռուսները բոլշևիկյան մի օր ոտքի են կանգնելու, եւ որ ոտքի կանգնեցին, պիտի գան իրենց նախորդ տարիների դարերի այդ տիրապետությանը նորից տեղ կանգնելու։ Քաղաքական հերրատեսությունը, այդ կոմպլիմենտար բան, որ ասեցի, գործիչները մեծ մասամբ հայրենասեր էին, նվիրված էին իրենց երկրի հողին, սակայն ասել Քաջազնունում պետական մարդիկ չէին։ Շատ լավ բան, ոչ միայն շատ լավ, այլև շատ կարևոր ու պարտադիր պայման է, որ պետական պաշտոնյան հայրենասեր լինի, բայց դա ամենևին դեռևս բավարար չէ, որ նա կարողանա պետություն կառավարել, պետություն ստեղծել, այսինքն պետականաշեն գործունեություն ծավալել։ Այդ երբեմն նաև այդ այսպես կոչված արդեն այդ պարագայում ճակերտավոր հայրենասիրությունը պետականաշնության գործին խփում է։ Ասենք այդ պետական ծառայության փորձ եզակի որ ունեն Խատիսյանն էր, Մասոն էր, նա առաջ ներքին Մասոն էր, հետո նոր Հայաստան պետության վարչապետ էր, ու նման այդ ձև այդ տասնյակներով այդ օրինակներ կարելի է թվարկել։ Հետո Վիլսոնի իրավարարներություն ընդհատում նոյեմբերի 22-ին ասորակը 20 թվականի, երբ որ թուրքական զորքը ներնական երկրորդ անգամ Կարսին գրավել էր։ Հա, դեռ թուրքական պատերազմացի փուրտ է, պրոստը այդ բանի համար է։ Հա, ոնց որ իմ ասեմ, թուրքական զորքը մտած, իհարկե, շատ ճիշտ հիշեցի, որոշում կայացնում այն, ով ունի զորք, իրենց թուրքական զորքը նորից հաշվել հավաքա Երևան, եւ այնտեղ մի ինչ-որ փաստաթուղթ։ Ոնց որ իմ ասեք Շուշի անկումից հետո, ասենք Եվրամիությունը մեծ որոշում ունի, ասենք Շուշի ճանաչում ենք, ես ասենք դեկտեմբերին, 20 թվականի դեկտեմբերին, բան։ Դե արդեն այդ եղել Շուշին բրծել են, ու ձեւի լավ հիշեցրեց, Կարսի Ալեքսանդրապոլի անկումից հետո մեկ էլ Վիլսոնը ծրագրում է, այդ ծրագրերն էլ մի բան նման չի, նոյեմբերի 22-ի 20 թվականի ծրագրերը, մինչև այդ մասին Հայաստանում իմանում են, կամ մինչև աշխարհում իմանում են, արդեն վաղուց 11-րդ կարմիր բանակը մտել է Երևան ու հարցեր է լուծվել։ Կոնգրեսն չի վավերացրել։ Կոնգրեսն է ծևերը չի վավերացրել։ Կոնգրեսն չի վավերացրել։ Ու ընդ այդ նշվում որ ասեցի դասեր չքաղել է, այս դասը մինչև հիմա ինչքան պիտի մարդ մենք լավ մեխ բառ ասեմ, անգրագետ լինի, եթե ոչ անցագործ, որ երևես շարունակի առավոտից իրիկուն գովերքել Վիլսոնին եւ սպասել, երբ պիտի ձեզա Վիլսոնը ձինը ստաց կամ նավը նստած գա այդ քարտեզը վերականգնի։ Դե դրա համար այդ ասող մարդը հարբորդի անընդհատ Վիլսոնի ասում, բայց հարբորդի գործունեությունը դրան չի ուզում անդրադառնա։ Եթե աստված չանի ռուս է ստարտաշրջանում չլինի, ամերիկան գալու է, բայց ոչ թե Վիլսոնի քարտեզով, այլ հարբորդի այդ տեղեկատրով է գալու, որտեղ ասում Հայաստան, Հայաստան ասելով մենք հասկանում ենք մեր զարուր արևելքը, համարյա Սաուդյան Արաբիան էլ հետը, ասում է դե Հայաստանի մանդատ համաձայն է, բայց դե մեր իմացած Հայաստանը Ժորջան, կներեք այս բանով, այս Իրաքով, Սիրիայով, Սաուդյան Արաբիայով, ես Քրդստանով, Իրանի այս արևմտյան կողմով, դե դա մեր իմացած Հայաստանը։ Հիմա Մայսանա պստամբություն, որ ասաց, տեսեք, նույն քաղաքական դասերի առումով, քաղաքական շրջահայացության, խորիմաստության, դիվանագիտության, երբ որ բոլշևիկյան զորքերը մոտեցան Անդրկովկասի սահմաններին, Ադրբեջանում, ճիշտ է, քեմալականների նաև դրդմամբ, քեմալականների անմիջական հրամանով, առանց որից է մի կրակոցի, ասենք գիշերը պարկեցին, քնեցին որպես մուսաֆաթական Ադրբեջան, մեկ էլ լույսը բացվեց, առանց մի կրակոցի դարձավ։ Հիմա դեռ քեմալականների գործոնը մի կողմ թողնենք, որը շատ իհարկե կարևոր է այդ խորթայնացման գործում, պարզա, եթե քեմալականները աջակցում են խորթային Ռուսաստանին, որպես Ադրբեջանը խորթայնացվի, տարական բան է, չէ՞, դիվանագիտության մեջ, միջպետական հարաբերությունների մեջ խորթային Ռուսաստանը
պետք է ինչ որ առումով շնորհակալա մնում, չէ՞ պարտա մնում այդ նույն քեմալականներ։ Դա մի կողմ, սակայն ադրբեջանցիների շատ եք սիրում, այդ ոչ կարիճածս ասում են, բայց ադրբեջանցիների չափ տվյալ պահին քաղաքական հեռատեսություն, դիվանագիտական այդ հոտարություն, հեռատեսություն չունեցան։ Մայիսյան ապստամբություն ճշեցինք, հա, հասկացանք, բոլորն են գիտեն, որ Հայաստան պետությունում, ասենք մի 10-20-50 հոգի շատ-շատ ամենաշատ թող բոլշևիկ լիներ, բայց Ադրբեջան մթերապես չկա։ Դե հիմա ասենք, գնա դա տես ծաղրես, է ծաղրի, արդյունքում թուրք հայկական պատերազմ եղավ, ընդ որում նույն դասերը առումով մեր օրերին։ Երկու այն զինվորականները, որոնք 2 տարի առաջ 18 թվականի Մայիսյան հերոսամարտերի ժամանակ իրոք հերոս էին, իրոք իրենց ռազմական տաղանդը, գիտելիքները ծառայեցրեցին, նպաստ բերեցին այդ Մայիսյան հերոսամարտերում հաղթանակի կերտելուն, 20 թվականին արդեն Կարսի տակ, Ալեքսանդրապոլում, նրանք բացարձակապես արդեն պարոն Մինասյանը ասած գեներալ Հովսեփյանը պատերազմի ամենաթեժ պայրին զբաղված էր, ասենք Կարսից, Կարսի ճակատից, Թիֆլիս, բաների, Ոչխարյուկովի առևտուր այդ բանը, այդ հավաքելով ուղարկել ծախելով։ Դե հիմա էլ է գալիս, դա էլ է դաս, որ ոնց է լինում, որ նույն զինվորականը ընդամենը 2 տարի հետո արդեն հերոսից վերածվում է, ասենք, մի հատ առևտրական։ Հենց եթե ազգային շահը, պետական շահը պահանջում է, այդ պիտի այդ չնայած այդ բոլշևիկ է, ինչ այդ բոլշևիկներին բռնեցինք բանը, ինչ հիմա գրքերը գրումը պարտանում են, 20 թվականի Մայիսյանը այդ հռովություն ճնշեցին, հա, որ ճնշեցինք, հետո ինչ փոխարենը մենք ինչ վիճակով հայտնվեցինք խորհրդայնացման շեմին, Ադրբեջանը ինչ կարգավիճակով և ինչ տարածքով սահմաններով այդ հայտնվեցինք, այդ վերջի կառավարությունն է պարոն Մինասյանը, որ ասաց կամավոր իշխանությունը տվեց, այդ պարտվել էին արդեն այդ Ալեքսանդրապոլը տվել, եթե չանձնվեին, եթե չբոլշևիկանային, թուրքերը գալու են արդեն Երևան մտնեին, այդ ժամանակ պարզ ամեն ով է լինել ստիպած իշխանությունը պիտի տա։ Այսինքն ավարտելով ուզում եմ, որպեսի այնպիսի իրավիճակ լինի, որ Նժդեյան այդ խոսքը սկսում, որ մեջ բերեցի, մեղ չհամարվի, որ ասենք Նժդեյը այդ հարցում սխալ էր, որ այդ հարցում ճիշտ է, հենց սխալվեց, վերջապես Նժդեյը սխալվեց, որ մենք վերջապես պատմությունից դասեր քաղեցինք, և պատմությունից քաղելու գլխավոր դասը, հարգելի գործընկերներ, նաև որ այդ 18-20 թվականի, դրանից առաջ, դրանից հետո այդ բոլոր սխալները որպեսի չկրկրվեն, որպեսի 100 տարի հետո, ասենք մի հատ նոր թուրք հայկական պատերազմ չլինի, վերանալու առաջ լինենք, հետո ստիպած բոլշևիկյան կարգեր նորից հաստատվի կամ հարցային ինչ կարգեր, մեկի 100 տարի հետո նորից պատմաբանները հույսներ դնենք, ասենք պատմաբանները կգրեն, կքննադատեն, բայց երկրորդ 100 տարի հետո կարող է չլինի, կարող է հայություն չմնա, էլ չեմ ասում, կարող լավ, միտեղ մի կորազմորված պատմաբան է նա, մի երկրում մեկը նստի գրի։ Դրա համար սխալների չկրկրվելու միակ առհավաճան, միակ շանսը Հայաստան, Ռուսաստան այդ սերտ միության և միութենական պետության ստեղծումն է, որը հնարություն կտա իսպար մեզ ձերբազատվել հետագայում մեր ոչ դիվանագետ լինելու, շատ ներողություն, նաև ոչ խելացի լինելու, ոչ պետական մարդիկ, ոչ պետական ժողովուրդ լինելու, ոչ դիվանագետ խոհուն լինելու, որի պահպանել մեր պետականությունը, ունենալ տնտեսություն, ունենալ ամենակարևորը բանակ և մնալ հայ, հայրեն լեզվով խոսող, հայրեն մշակույթ ունեցող, ոչ թե ասենք թրքաբարով, գլոբալիզացված, ամեն բարին ամերիկացու նման օքեյ ասող, այդպիսի բան։ Շնորհակալություն։